Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ։ Այսօր ցանկանում եմ խոսել մի քանի կարևոր հարցերի շուրջ, հուսով եմ, որ դրանք ձեզ կհետաքրքրեն։ Դա այն հարցերն են, որ վերաբերվում են բարձրացնելու ձեր պահանջատիրությունը, ձեր սեփական զգացումը քաղաքականության նկատմամբ, այսինքն նշած ձողը բարձրացնել ամեն ինչի հանդեպ։ Եթե դուք ուզում եք ստանալ 100%, դա երբեք չի ստացվելու, բայց պետք է ձգտել 100%-ին, որ գոնե ստանաք դրան մոտ մի թիվ։ Պետք չէ բավարարվել նվազագույնով, սա իմ ասածը։ Մի քանի կարևոր գաղափարներ՝ ինքնիշխանություն, հզորություն և անկախություն չեն տրվում, այլ ձեռք են բերվում ուժեղ կամքի, գործողությունների և կազմակերպվածության միջոցով։ Հարցն այստեղ այն է, թե ինչ գործնական քայլեր կարելի է անել, որպեսզի ազգը լինի ուժեղ և հարգված, առանց զուր արտածախնդրության կամ ինքնավնասման։ Ուժը միայն ռազմական չէ, այն կարող է լինել տնտեսական, կրթական, մշակութային և ազգային միասնության վրա հիմնված։ Հակառակորդի սպառնալիքներից և արտաքին վտանգներից պաշտպանված լինելը միշտ պետք է լինի երկրի առաջնային խնդիրներից մեկը։ Ապահովությունը թե ֆիզիկապես, թե տեղեկատվական, համընդհանուր հասկացողություն է, որը պահանջում է մի քանի ուղղություններով ուժեղացում։ Այստեղ իմ բարձրացած հարցերը այն մասին է, որ ինչքան եք դուք զգում ձեր պատասխանատվությունը և ինչքան եք կատարում ձեր առջև դրված առաջադրանքները և հասկանալու ձեր պատասխանատվությունը այն հարցում, երբ որ ընտրում եք մեկին, ինչ պահանջների եք, այսպես ասած, face control դնում այդ մարդուն, որ իրոք բավարարում է ձեր ցանկությունները, պահանջները և այլը։ Դուք ստեղծում եք նախապայման այդ անձին, տալիս եք հնարավորություն, որ ղեկավարի երկիրը, տալիս եք նրան բարենպաստ կյանք, տեսել եք ինչպես են մարդիկ հարստացել և այլը, բայց դուք իրենցից ոչինչ չեք պահանջում, սպասում եք, որ մի բարի պապիկ գա, ամեն ինչ ձեզ հրամցնի, նույնիսկ առանց խնդրելու, առանց պահանջելու, բերի և ձեզ մատուցի, նման մի բարի մարդ։ Դա այդպես չի լինում։ Ես ուզում եմ ուշադրությունը ձեր հրավիրել, որ ինչքան կարևոր է, որ դուք պատասխանատվություն ունենաք պահանջելու, մինչև դուք տաք ձեր ձայները, ձեր ընտրությունը կանդիդատների միջև։ Եթե չունեք ոչ մի պահանջ, չեք էլ ստանում։ Պետք է ունենաք պահանջ, չէ՞ որ ստանաք։ Հույս ունենալ, հույսը լավ բան է, բայց դուք ոչ մի գործնական բան եթե չեք անում, չեք էլ կարող ստանալ, միայն հույս ունենալով դրա համար եք ստանում այսքան քիչ կամ ստանում եք այնքան վատ իրավիճակ, որ ինքներդ էլ եք զարմանում, թե ինչպես հասանք այս վիճակին, այսինչ կատարվեց, ինչու այսպես եղավ, մեր բախտն է, մեր ճակատագիրն է, հազար ու մի բան, բայց միայն թե ոչ մենք պատասխանատու չենք ոչ մի բանում, այս վատ մարդը եկավ, մեզ խաբեց։ Ինչպես կարող են ձեզ խաբել, եթե դուք ունեք կոնկրետ առաջադրանքներ, պահանջներ, որ այդ մարդը պետք է ձգտի դրանց հասնել։ Դուք այդ պահանջները ներկայացրել եք մինչև մարդուն տալու հնարավորություն երկիրը ղեկավարելու։ Հարցը դրա մասին է։ Ես կխոսեմ այստեղ մի քանի լուրջ թեմաների շուրջ։ Մեկը վախն է, վախի հաղթահարումն է, երկրորդը պաշտպանական քաղաքականության արմատական փոփոխությունները և մի շարք այլ հարցերի մասին։ Եթե երկրի ղեկավարը ստանձնում է պաշտոն, առաջին հերթին պետք է հստակ իմանա իր երկրի սահմանները։ Եթե մեկ այլ երկրի բանակ ներխուժի, նա պետք է չսկսի նոր ուսումնասիրել, թե որտեղ են քարտեզները, որ թվի քարտեզներն են ճիշտ, և փորձի հասկանալ, թե որտեղ է գտնվում իր իրական սահմանները։
Սա մեղմ ասած լուրջ մոտեցում չէ։ Սա անտարբերություն է, թե չեմ հասկանում։ Նույնիսկ եթե հասարակ մի հատ դիրեկտոր լինի օֆիսի, նա հասկանում է, թե իր օֆիսի սահմանները որտեղ են, չէ՞։ Որտեղ են գծված, որն է։ Մարդը երկրի ղեկավար դառնա ու չիմանա, որ սահմաններով հանդերձ երկրի ղեկավարն է, դա ինքներդ ասեք, դա ինչ է կոչվում։ Ես կուզենայի այսօր տալ հարցեր, որ դուք ինքներդ տաք ինքներդ ձեզ։ Նոր կստեմ այլ վերլուծությունների կամ լուծումների։ Այս հարցերը խնդրում եմ տվեք ինքներդ ձեզ, պատասխանեք, որոնեք պատասխանները, եւ եթե ցանկանում եք կարող եք գրել մեկնաբանություններում ձեր կարծիքները, ձեր խորհուրդները, միշտ էլ հետաքրքիր են եւ տալիս են այլ գաղափարներ, այլ պատկերացումներ, տեսնելու ամբողջ պատկերը լիովին։ Եթե մեկը ընտրվում է որոշակի խոստումներով, արդյոք դա նրան իրավունք է տալիս ոչ միայն չկատարել իր խոստումները, այլև գործել ավելի վատ բաներ անել, քան նախորդները։ Այս հարցը տվեք ձեզ։ Ինչու է այսպես կատարվում։ Ինչու մարդիկ չեն կատարում իրենց խոստումները։ Եվ ինչ մեխանիզմներ մենք ունենք, ինչ գործիքներ մենք ունենք նրան պատասխանատվության ենթարկելու։ Սա շատ կարևոր է։ Կանգնեցնելու, հեռացնելու, մեր ձեռքում ինչ լծակներ կան, եւ եթե չկան, ինչու չկան։ Ինչու չկան նման գործիքներ, հարց է առաջանում։ Միթե սիստեմը այնպես է ստեղծված, որ այդ գործիքները չլինեն, ժողովուրդը այդ հնարավորությունը չունենա։ Նայեք, տեսեք, ցույցեր ամենտեղ չեն կարողանում երկրի ղեկավարին որևիցե ձևի վնասել։ Դա նշանակում է, որ սիստեմը այնպես է ստեղծված, որ անձոր նմխելի դարձնի այն ղեկավարին, որը որ եթե նստեց իր աթոռին, ոչ ոք չի կարող մինչև հաջորդ ընտրություններ կանգնեցնել, ասել սխալ բաներ ես անում, մենք սա չենք ընդունում, անընդունելի է։ Սիստեմներ չկան, դա է դուրս գալիս։ Ասեք ինչ միջոցներ կան։ Եվ ինչու չկան այդ սիստեմները, ինչու են այդ սիստեմները ապահովում այդ մարդու ամեն տեսակի անվտանգությունը եւ շարունակելը իր անելիքները, եթե նույնիսկ դրանք դավաճանական են եւ ազգի շահերին դեմ, պետությանը դեմ, տանում են պետության ոչնչացման։ Ինչու պետք է չլինեն նման գործիքներ, ինչու պետք է լինի այսպիսի անկարողության զգացմունք։ Դա շատ կարևոր հարց է։ Եվ պետք է հաջորդը ընտրված մարդը նման լծակներ տա ժողովրդի ձեռքը, եթե իրոք ժողովրդավար անձնավորություն է եւ ցանկանում է իրոք դեմոկրատիայի սկզբունքներով կառավարել երկիրը։ Ինչքան կարող է այս իրավիճակը շարունակվել։ Որովհետև այս անպատասխանատվությունը թույլ է տալիս քաղաքական գործիչներին ստել եւ մնալ անպատիժ եւ դառնալ անհասանելի, անձեռնմխելի։ Ինչպես տեսնում եք, նման սիտուացիան բերում է մեզ նման իրավիճակների, երբ կարծում ես, թե ոչինչ անել չես կարող։ Որպեսզի իրենց ձախողումները չերևան, նրանք հարձակվում են, հետապնդում են, տարածում են կեղծ տեղեկատվություն եւ զրպարտություն։ Սա նրանց մեթոդն է ճնշելու ցանկացած քննադատություն, լինի դա իրենց գործողությունների հանդեպ, թե անգործությունների։ Միակ ելքը դրա մեջ են տեսնում։ Պաշտպանական մեթոդ եւ չարաշահում իրենց պաշտոնների։ Եթե դուք հեշտությամբ նկատում եք իմ խոսքի կամ վերնագրի մեջ քերականական սխալներ եւ անմիջապես գրում եք այդ մասին, այդքան նույն ուշադրությամբ կցանկանայի հետևալ ձեր ընտրած մարդկանց գործողությունների նկատմամբ, ասածների նկատմամբ։ Ինչու չեք անում, ինչու եք մատերի արանքով նայում, ինչ են անում, ինչ են ասում, ինչպես են վարվում։ Մեկ քերականական սխալի համար գրում եք այդքան կոմենտներ։ Ինչու այդքան ուշադիր չեք այն մարդկանց հանդեպ, ովքեր ղեկավարում են երկրի բախտը, ճակատագիրը։ Իշխանությունը տարածում է վախ, այն դեպքում,
երբ պետք է ստեղծի ապահովության զգացում, հանգստացնի ժողովրդին, դա էլ ենք տեսնում։ Դուք տեսել եք որևիցե նախագահ, որևիցե երկրի նախագահ, որ տարածի վախի մթնոլորտ իր ժողովրդի մեջ, փոխարենը նրան անվտանգության երաշխիքներ տա։ Եթե մենք հիմա բլոգերներս հրապարակենք որևիցե բան, ճշմարտություն, թեկուզ լայն լինի, որ անհանգստություն առաջացնի ժողովրդի մեջ, մեզ կմեղադրեն խուճապ եք տարածում։ Իսկ իրենք, եթե խուճապ են տարածում առանց պատճառի, վախի մթնոլորտ ստեղծելով, միթե դա նորմալ է։ Այսինքն մի օրենք ձեզ համար է, մի օրենք ուրիշների համար, նույն օրենքը երկու կողմերին էլ չի վերաբերվում, այդ է դուրս գալիս։ Հիմա ես կուզեի շատ խորը բացատրել վախի մասին։ Վախը, ընկերներ, եւ վախի հաղթահարելը։ Վախը ամենավտանգավոր բանն է, որ գոյություն ունի աշխարհում։ Միգուցե չհավատաք, հիմնավոր եմ։ Չարիքներից ամենամեծը վախն է։ Միակ բանը, որ պետք է կյանքում վախենալ, դա հենց ինքը վախն է։ Վախի պատճառով են մարդիկ սխալներ գործում, վախից ելնելով։ Երկրներն են սխալ որոշումներ կատարում վախից ելնելով։ Վախը կարող է մարդուն դրդել սպանության, որ իր գաղտնիքը չբացահայտվի կամ այլ նպատակների համար։ Վախը ստիպում է կառավարություններին լռեցնել ժողովրդին։ Պատկերացրեք, թե ինչքան գործողություններ են կատարվում, թեկուզ ձեր անձնական կյանքի մակարդակով, վախի մթնոլորտում, եւ ինչեր կարող էիք անել, եթե ձեզ վախը չկանգնեցներ։ Վախը ինչ կասեն, վախը ինչ կլինի, վախը այս բանը չբացահայտվի, վախը այս ընկերությունը հանկարծ չվերջանա, վախից ելնելով ստել, վախից ելնելով այս անել, այն անել, գրեք ցուցակը, թե ինչքան բաներ կան, որ վախից ելնելով, եթե դուք անում եք կամ ասում, վերջում փոշմանում եք, որ իզուր արեցի, դա ինձ վախը դրդեց։ Դուք հասկանում եք, որ վախը ձեր թշնամին է։ Պետք չէ ոչնչից վախենալ։ Պետք չէ վախի պատճառով ձեր սկզբունքները, բարոյական արժանինքները մի կողմ դնել եւ ենթարկվել վախին, վախի ճնշման տակ կատարել կամ անել, ասել գործողություններ անել եւ այլն։ Միգուցե մտածեք, թե հիմա լավ, ինչ ես ասում, չվախենալ ընդհանրապես, չանհանգստանալ ոչ մի բանի մասին, դա ինչպես է հնարավոր։ Այո, վախը բնական զգացողություն է, բնական է վախենալը, մարդկային զգացմունք է, հասկանալի է, դա ինքնապաշտպանության համար է, մի բան, որ ձեր մեջ առաջանում է վախ, դա գալիս է ձեր ինքնապաշտպանության համար, ձեզ զգուշացնի, որ զգույշ եղեք եւ այլն, այս կարող է լինել այն, բայց չի կարելի այդ զգացմունքին թույլ տալ, որ ղեկավարի ձեզ, կառավարի ձեզ, վախից ելնելով կայացնել որոշումներ։ Եթե դուք այդ վախին սահման չեք դնում եւ ձեր առօրյա յուրաքանչյուր քայլ, հասարակ լինի թե կարևոր, դրանից դրդված եք անում, անպայման հետո կհասկանաք, որ սխալվել եք։ Իզուր է։ Որովհետև վախը ճիշտ ուղեցույց չի, ճիշտ ճանապարհ չի ցույց տալիս, վախը չի թողնում ձեզ սառը մտածել, վախը պարալիզացնում է ձեր դատողությունը, այդպես է սխալներ կատարվում, վախից մարդիկ քարանում են, պարալիզացվում, խուճապի մատնվում, իսկ խուճապի ժամանակ չեք կարող հանգիստ մտածել, սառը դատել, վախը օգտագործում են նաև կառավարության մեջ, վախից ելնելով, ձեզ վախեցնելով, նրանք ստիպում են ձեզ ընդունել այնպիսի բաներ, որ անընդունելի է։ Զիջում են տարածքներ, ասելով, որ պատերազմ կլինի։ Ինչի խաղակարգն են բանեցնում,
Օգտագործում վախը իհարկե։ Պատերազմ բառը վախ է առաջացնում։ Այդ բառով էլ հենց ձեր մեջ գցում են վախ, պանիկա, անհանգստություն, որ կարողանան տարածքներ զիջել, եւ դուք վախից ելնելով համաձայնվում եք դրա հետ, համակերպվում։ Տեսնում եք, թե ինչքան է վախը ձեզ սխալեցնում։ Ոստիկանության ուժերը կիրառվում են, ձերբակալությունները։ Եվ ստիպված վախից ելնելով այս չեք անում, այս չեք ասում, նորից ինչն են կիրառում վախը, իհարկե վախը։ Վախը, որ ոչ մի երկիր չի աջակցի, այս կլինի, այն կլինի։ Դուրս գանք ցույցի, ոստիկանները կձերբակալեն, այս խոսանք, այն խոսանք, կձերբակալվենք։ Անընդհատ վախն է, չէ՞ ստիպում։ Թե լռելը, թե համակերպվելը ամեն ինչի հետ։ Վախը կառավարելու հզոր գործիք է, եւ ժողովուրդը պետք է հաղթահարի այն։ Անհրաժեշտ է մարդկանց սովորեցնել ոչ թե վախենալ, այլ գործել հանուն սեփական երկրի ապագայի։ Վախենալու փոխարեն անցնել գործնական քայլերի։ Վախը ձեզ ոչինչ չի տա, բայց քայլերը կարող են դեմն առնել այն բաների, որի համար վախենում եք, որի պատճառով։ Ես կոչ եմ անում չհանձնվել վախերի, չընդունել անընդունելին վախի պատճառով։ Եվ վերջը, նույնիսկ եթե ամեն ինչ զիջես, եթե մեկը ցանկանում է հարձակվել, նա անպայման կհարձակվի։ Միթե կարծում եք, թե զիջումներն են, որ կարող են կանգնեցնել ինչ-որ մեկին։ Միթե կարծում եք, թե զիջումներն են, որ կարող են մեկին ասել, լավ, արդեն դու իմ բարեկամն ես։ Միթե կարծում եք, թե զիջումներն են, որ խաղաղություն է բերելու։ Ինչու պետք է մեկը կանգ առնի ձեր զիջումների պատճառով։ Եվ ձեր թվացյալ խաղաղությունը երբեք չես կարող զիջումներով ձեռք բերել։ Նման բան չի լինում, դա հեքիաթներ է։ Եվ վերջը, եթե մահը անխուսափելի է, պատկերացրեք անխուսափելի է, ամբողջ երկիրը պատերազմի մեջ է եւ մահը անխուսափելի է։ Ապա ձեզ հարց եմ տալիս, որն է ավելի պատվաբեր, ընկնել պայքարելով, թե ծնկաչոք ողորմություն խնդրելով։ Եթե սա լիներ ձեր վերջի կյանքի պահը, ասեք ինձ խնդրեմ, որը դուք կնախընտրեիք։ Անվտանգության պահանջը եւ դրա իրականացումը պետք է լինի այն երաշխիքը, որը մեզ թույլ չի տալիս վախենալ, ստիպված ենթարկվել իշխանությունների կամ մայականություններին։ Մեր երկիրը, որը Շվեյցարիայի չափ է մոտավորապես, ինչու նա չի կարող ունենալ նույնքան հզոր պաշտպանություն։ Մենք ունենք թշնամի հարևաններ, նրանք չունեն։ Կասեք, թե երկրի բյուջեն չի բավականացնում դրա համար։ Լավ, ապա հանքային ռեսուրսները, ինչու պետք է նրանք պատկանեն անհատական անձանց, փոխանակ օգտագործվեն երկիրը հզոր անվտանգ դարձնելու համար, երկիրը կայուն դարձնելու, ժողովրդի կյանքը անվտանգ եւ ոչինչ չզիջելու համար։ Ինչու չգիտենք, թե ինչ անել, ինչեր անել հնարավոր պատերազմի դեպքում։ Ինչու չկան ռմբ ապաստարաններ։ Ինչու ոչ միտեղ չի տարածվում ինստրուկցիա։ Այսպես եք անում, եթե այս լինի, այսպես եք անում, այս լինի, այս գրուպան, այս պետք է անի, այս դոկտորները, այս ժողովուրդ կանայք երեխաներ, այս ինչու նման ինստրուկցիա չի բաժանվում նախորոք։ Կասեք, թե որ խուճապ ու վախ չստեղծվի։ Խուճապ ու վախը դուք եք գցողները։
Այդ թուղթը ինստրուկցիան ժողովուրդը անգիր իմանալով ավելի ինքնավստահ եւ անվտանգ կգործի, կազմակերպված կլինի, ոչ թե քաոս։ Միգուցե պատճառն այն է, որ թույլ անպաշտպան ժողովուրդը ավելի հեշտ է կառավարել։ Անվտանգության պակասը հեշտացնում է խուճապ տարածելը եւ իշխանության համար ձեռնտու որոշումներ պարտադրելը։ Միգուցե դա է նպատակը։ Ինչու երկրի ղեկավարի անձնական վախերը պետք է տարածվեն ողջ ժողովրդի վրա։ Նա պետք է լինի հմուտ եւ վստահ, նման կեցվածք ունենա, խոսելաձև, վստահ, ինքնավստահ եւ ոչ մի վախի նշույլ այդ ամեն ինչի մեջ, բանակցությունների մեջ։ Սա անփորձություն է, թե միտումնավոր դավաճանություն։ Ես չեմ հասկանում, թե ինչպես կարելի է թեկուզ եւ պարտված երկրի ղեկավարես, չնայած չգիտեմ ինչու ես համարում, թե պարտված։ Չի կարելի նման կեցվածքով եւ ամեն ինչով ներշնչել դիմացինի թակառակորդիդ, որ դու ոչ մի բանից չես վախենում եւ քո մտքում հույսը դնել քո ժողովրդի վրա, քո ժողովրդի աջակցության վրա, քո ժողովրդի խելացիության, պաշտպանողունակության վրա։ Դու ունես ամբողջ ժողովրդին քո թիկունքում եւ ինչից ես վախենում։ Ցանկացած ախոյան հարցակվելով երկրի վրա գործ ունի ամբողջ ժողովրդի հետ։ Քո թիկունքը ամբողջ ժողովուրդն է, ինչից ես վախենում։ Ով է նրանք, ումից դու այդքան վախենալով կուչ ես գալիս մկան նման դեմները եւ ներշնչում, որ նրանք հասկանան, թե ինչպես է իրենցից վախենում, դե իհարկե պիտի պարտադրեն պահանջներ նման կեցվածքով մեկին, նման խոսելաձևով մեկին, դժվար չի, այնպես ասած, ավելի վեր կանգնել քո դիմաց եւ պարտադրել, ավելի շատ վախեցնելով։ Այո, վախկոտներին ավելի շատ են վախեցնում, միթե դա հասկանալի չէ։ Եվ իմ վերջին հարցը այն է, որ ինչու չկա թափանցիկություն բոլոր համաձայնագրերի վերաբերյալ, պայմանավորվածությունների վերաբերյալ։ Եթե խոսքը գնում է երկրի ճակատագրի մասին, ինչու պետք է այդ ամենը գաղտնի պահվի։ Ինչու թշնամի կարող է իմանալ, թե ձեր պայմանավորվածություններում, համաձայնագրություններում ինչ կետեր կան, իր ժողովուրդը ոչ։ Թշնամուց չեք թաքցնում, ժողովրդից թաքցնում եք։ Ինչու չկա թափանցիկություն, չէ որ սա ձեր անձնական կյանքին չի վերաբերվում, հազարավոր մարդկանց կյանքին է վերաբերվում, երկրի ճակատագրին է վերաբերվում, երկրի գոյության չգոյության հարցին է վերաբերվում, ինչ իրավունք ունեք այս ամեն ինչը գաղտնի պահել։ Ձեզ տված իրավունքները, ձեզ տված պաշտոնը, որ ստացել եք ժողովրդից, եւ դուք նույնիսկ պատվից վեր եք համարում ժողովրդին, ինչ որ, այսպես ասած, տակլատ տալը, հաշվետվություն տալը, դուք այքացածր եք դասում ժողովրդին, որ դրա անհրաժեշտությունը նույնիսկ չեք գտնում, այո։ Խոսեմ անկախության մասին։ Ոչ մի իրավունք չունի, ոչ մի երկիր միջամտել մեր երկրի ներքին գործերին, դուք էլ եք դա լավ հասկանում։ Ուժն է իրավունք ծնում։ Եղիր ուժեղ եւ կունենաս անկախություն, կունենաս ինքնահարգանք եւ իրավունքներ։ Խաղաղություն մուրալով, օգնություն ու պաշտպանություն խնդրելով, երբեք չես հասնի այդ ամենին։ Միթե դա մինչև հիմա պարզ չէ։ Ոչ ոք հարգանքով չի վերաբերվում մուրացկանին, հասկացեք։ Մուրացկանին կարող են գտալ, խղճալ, բայց ոչ թե համակրել ու սիրել, հարգել։ Ինչու եք դնում մեզ այն վիճակի մեջ, դուք, երկրի ղեկավարներ, որ ներկայացնում եք երկրի դեմքը, ժողովրդի դեմքը, ինչու եք ներկայանում մուրացկանի տեսքով եւ մուրում խաղաղություն, օգնություն, պաշտպանություն, այս ամենը ինչու եք դուք մուրում։ Ինչու չեք անում ինքներդ։
Այն ինչի կարիքը դուք ունեք ինքներդ եք կարող եք ձեռք բերել, ինքներդ էլ կարող եք քայլեր անել դրանց մասին։ Հույսները դնում եք ուրիշների վրա անընդհատ եւ ոչինչ չեք անում սեփական ուժերով։ Եկեք ունենանք ինքնահարգանք եւ անենք այն, ինչ մեր ձեռքերում է, մեր հնարավորությունների սահմաններում։ Միայն այդ դեպքում գուցե մյուսները սկսեն տեսնել մեր ուժեղ կամքը, մեր հպարտությունը, մեր ինքնահարգանքը եւ որոշեն աջակցել նման մի ազգի։ Դա ավելի ճիշտ ձև չէ։ Ինքներդ ձեզ համար ինչ եք անում, որ ուրիշները ձեզ համար ինչ անեն։ Դա է հարցը։ Ոչ ոք հիմար չէ, ձեզ նայող այլ երկրները դա են մտածում։ Ինչու եք մեզնից մուրում ձեր անվտանգությունը, ինչու չեք կարողանում դա ապահովել։ Ես պետք է գամ, իմ զինվորը պետք է գա ձեզ պաշտպանի, ինչու չեք ուժեղացնում ձեր պաշտպանությունը։ Պատմությունը ցույց է տալիս, որ ուժն ու ինքնավստահությունը բերում են հարգանք, անկախություն։ Երկրները, որոնք մուրում են խաղաղություն կամ օգնություն, հաճախ դառնում են խոցելի եւ կախվածություն են ձեռք բերում ուրիշներից։ Իսկ նրանք, ովքեր գործով են ապացուցում իրենց կամքը եւ ուժը, ավելի շատ հնարավորություններ են ստանում, ավելի շատ հարգանք, աջակցություն։ Պատմությունը միշտ դա ցույց է տվել, որ այդպես է։ Անկախություն, միայն ու միայն անկախություն։ Կախված չլիներ ոչ մեկից, ոչ ոքից եւ այլը, չեմ ասում չունենալ այսպես ասած, գործընկերներ, թող լինեն ձեր գործընկերները, աջակիցները, բայց ձեր իսկ անկախությունը կախված է միայն ու միայն ձեզնից։ Եթե կախված ես մեկից, նույնիսկ եթե անձնական հարցերով, մարդիկ թելադրում են իրենց պահանջները, երբ որ կախվածություն են դու ձեռք բերում այդ մարդուց։ Ինչ տարբերություն նույն էլ երկրներն են։ Դու եթե անընդհատ կախված լինես ուրիշներից, ուրիշներն էլ անընդհատ քեզ պիտի թելադրեն, ինչպես շարժվես, ինչպես շնչես, ինչպես վեր կենաս, ինչեր օգտագործես քո երկրում, ինչ փոփոխություններ մտցնես, դա լինելու է նրանց թելադրանքը, եւ դա անկախություն չի։ Անկախ, ինքդ կարծում ես անկախ երկիր ես, բայց ամբողջովին կախված այդ թելադրանքներից, դա արդեն անկախություն չի։ Իրական անկախություն այդպես չի լինում։ Հիմա հարց է առաջանում. ինչ կարելի է անել այս իրավիճակից դուրս գալու համար։ Ըստ ձեզ, ո՞րն է ամենակարևոր քայլը, որ պետք է Հայաստանը անի պաշտպանելու եւ ազգային ինքնությունը պահպանելու համար։ Սրանք շատ կարևոր հարցեր են եւ պահանջում են խորքային մոտեցում։ Հայաստանի պաշտպանությունն ու ազգային ինքնիշխանությունը պահպանելու համար կարելի է առանձնացնել մի քանի կարևոր քայլեր։ Պաշտպանական քաղաքականության արմատական փոփոխություն։ Հայաստանը պետք է ունենա ուժեղ պաշտպանական համակարգ, ինչը նշանակում է բանակի արդիականացում, ժողովրդի ռազմական պատրաստվածություն, տարածքային պաշտպանական խմբերի ստեղծում, բարձր տեխնոլոգիական պաշտպանական համակարգեր եւ համագործակցություն ռազմավարական գործընկերների հետ։ Պաշտպանական անվտանգության համընդհանուր համակարգ։ Հայաստանը պետք է ունենա ուժեղ բազմակողմանի պաշտպանական համակարգ, որը միաժամանակ համախմբում է բանակը, ժողովրդին եւ անվտանգային գերատեսչությունները։ Դա պետք է ներառի մարտական պատրաստվածություն, ինչպես բանակի, այնպես էլ քաղաքացիական բնակչության համար։ Բարձր տեխնոլոգիական համակարգեր, կիբերհարձակումներից մինչև օդային եւ ցամաքային անվտանգության ապահովում, տարածքային պաշտպանության
մեխանիզմներ, որպեսզի թույլ չտանք, որ որևիցե տեղամասի վրա վտանգի ռիսկ առաջանա։ Պաշտպանական դիվանագիտություն։ Պաշտպանությունը միայն ֆիզիկական ուժ չի նշանակում։ Կարծում եմ, որ պետք է մեծացվի երկրի դիվանագիտական պաշտպանության հզորությունը։ Կարևոր է ձեռք բերել դաշնակիցներ, որոնք պատրաստ կլինեն աջակցել Հայաստանին, ինչպես ռազմական, այնպես էլ դիվանագիտական մակարդակներում։ Զարգացնել միջազգային հարաբերությունները, համագործակցել և աջակցել ռազմավարական գործընկերների հետ, որպեսզի ապահովվի երկրի անվտանգությունը։ Որպես ժողովրդական անվտանգություն, հասարակության պաշտպանական պատրաստվածությունը, գիտակցությունը, թե ինչպես պատրաստվել արտակարգ իրավիճակների համար, թե ինչպես աջակցել իրար և ինչպես կազմակերպել ինքնապաշտպանությունը, ամեն մեկը պետք է գիտակցի իր դերը։ Իրավունքի և օրենքի գերակայություն։ Պետությունը պետք է ունենա իրավակարգ և մաքուր անվտանգային համակարգ, ուժային կառույցները, որոնք ունեն կառավարման չափանիշներ և վերահսկողություն։ Տնտեսական հզորացում և ինքնապահություն։ Երբ պետությունը տնտեսական առումով թույլ է, այն հեշտությամբ դառնում է մանիպուլյացիայի և արտաքին ճնշման ենթակա։ Անհրաժեշտ է ներդրումներ կատարել ռազմավարական ոլորտներում, էներգետիկայի, ինժեներական տեխնոլոգիաների և արդյունաբերության, քաղաքական համակարգի վերանայում և հաշվետվողականության մեխանիզմների ստեղծում։ Պետության ղեկավարությունը չպետք է լինի վեր կանգնած օրենքից։ Պետք է ստեղծել մեխանիզմներ, որոնք թույլ կտան ժողովրդին վերահսկել իշխանությանը և պահանջել հաշվետվություն։ Բացառել այս ֆեյք կեղծ ձերբակալությունները, անհիմն ձերբակալությունները և պատժել կոռուպցիայի իրական պատասխանատուներին։ Արտաքին քաղաքականության վերակառուցում։ Չպետք է լինել պասիվ դիվանագիտության զոհ, այլ պետք է վարել նախաձեռնողական և խելամիտ քաղաքականություն։ Արտաքին քաղաքականության մեջ պետք է լինել ավելի քիչ հույս դրած այլ մարդկանց այլոց վրա, ավելի շատ կենտրոնանալ ազգային շահերի պաշտպանության վրա։ Մեդիայի պատերազմ և տեղեկացվածության բարձրացում։ Տեղեկատվական պատերազմները այսօր նույնքան վտանգավոր են, որքան ռազմական գործողությունները։ Պետք է զարգացնել անկախ լրատվական դաշտը և պայքարել քարոզչության դեմ և ներկայացնել իրական փաստեր։ Մարդկային ռեսուրսների և գիտության զարգացման խթանում։ Ապահովությունը ապահովելու համար պետությունը պետք է հոգ տանի նաև քաղաքացիների մասին։ Տեղեկատվական պաշտպանության հզորացում, որը կնպաստի դավադրության, կեղծիքների և տարատեսակ քարոզչությունների դեմ պայքարին։ Ազգային կրթական և գիտական համակարգի ուժեղացում, ինչը թույլ կտա խելացի լուծումներ գտնել պաշտպանության ոլորտներում։ Տեղական ուժերի մասնակցություն։ Անվտանգությունը չի կարող միայն կենտրոնական կառավարության կամ բանակի պարտականությունը լինել։ Ազգի բոլոր անդամները պետք է պատրաստ լինեն պաշտպանելու իրենց երկիրը, և պետք է դա լինել նաև տարածքային մակարդակով, սկսած համախմբված համայնքներից և ինքնապաշտպանական խմբերից մինչև լիարժեք ռազմական կառույցներ։ Արտաքին ճնշման դեպքերում անվտանգությունը չի նշանակում միայն զինված պայքար։ Այն ներառում է նաև տնտեսական, հասարակական
և մշակութային պաշտպանություն։ Երբ Հայաստանը և իր քաղաքացիները պատրաստ են դիմակայելու արտասահմանյան ճնշումներին, եթե անհրաժեշտություն առաջանա, սա կնշանակի, որ երկիրը լրիվ իսկապես ապահով է։ Եթե պետությունը ունի ինքնուրույնություն, ապա աշխարհաքաղաքական ճգնաժամերը չեն կարող խոչընդոտել նրա առաջընթացին։ Այսպիսով հանգում ենք եզրակացությունների, որ այս ամեն ինչի պահանջատիրությունը պետք է լինի, այս ամեն ինչի մեջ պետք է մեր գիտակցությունը լինի, մենք պետք է հասկանանք այս ամեն ինչը, մեր սխալներին նայելով մենք պետք է հասկանանք լուծումները ինչերի մեջ են, մինչև այս հարցերը մենք ինքներս չբարձրաձայնենք և հասկանանք, թե ինչումն է սխալը և ինչն է ճիշտը, ինչին ձգտելն է ճիշտը, մենք չենք կարող փոփոխություններ մտցնել, եթե անում ես անընդհատ նույնը և սպասում ես տարբեր արդյունքներ։ Ինչպես դա կարող է լինել, եթե նույն ձևով ես վարվում, ինչպես սպասել նոր արդյունքների։ Պետք է գործելաոճը փոխել, գիտակցությունը փոխել, պահանջատիրությունը փոխել, եթե ցանկանում եք արդյունքները նոր լինեն և ձեզ համար բարենպաստ։ Այսպիսով, եզրակացություն, երբ անվտանգության հարցը դառնում է երկրի ամենամեծ առաջնահերթությունը, ապա դա նշանակում է, որ պետությունը պատրաստ է դիմակայել ցանկացած մարտահրավերների, թե արտաքին, թե ներքին մակարդակներում։ Հայաստանի համար կարևոր է ամրապնդել իր պաշտպանությունը ոչ միայն ռազմական ոլորտում, այլև հասարակական, տնտեսական և տեղեկատվական ոլորտներում։ Անվտանգությունը, անկախ թե ինչ ձևով է և որտեղից է գալիս, համընդհանուր քաղաքականություն է, որի հիմքը պետք է լինի հզոր, գիտակից և պատրաստ ժողովրդի ակտիվությունը։ Հայաստանի համար միակ ճանապարհը ուժեղ պետություն դառնալն է։ Դա չի նշանակում միայն ռազմական և տնտեսական հզորություն, դա նշանակում է ուժեղ հոգեբանություն, հստակ նպատակներ, գործողությունների միասնական և ինքնիշխանության պահպանման անվերապահ ձգտում։ Հարցը մնում է, արդյոք մենք պատրաստ ենք գործել, թե դեռ սպասելու ենք ուրիշների միջամտությանը։ Հիմա ընտրությունը ձերն է, շարունակել ապրել վախի մեջ, թե պահանջել պատասխանատվություն, պաշտպանություն և արժանապատիվ ապագա։ Ահա և ես բարձրացրեցի այն հարցերը, որոնց վրա մենք պետք է կենտրոնանանք։ Խնդրում եմ մտածեք այս մասին, շնորհակալություն, որ լսեցիք, խնդրում եմ բաժանորդագրվեք, դրեք հավանություն, եթե հավանեցիք, որպեսզի այս լսարանը մեծանա և մեր հնարավորությունները մեծանան։ Ես ոչինչ անել չեմ կարող, եթե իմ լսարանը մեծ չի, ինձ ոչ ոք ուշադրություն չի դարձնի և նշանակություն չի տալու իմ ասածին։ Միայն ձեր օգնությամբ մենք կարող ենք հասնել դրան, ինչպես կցանկանաք, կամքն էլ է ձերը, ցանկությունն էլ։ Ստեսություն ձեզ, լավ մնացեք։